Կաննո, կաննո, եկել է աշխատանքի, որ դե կնա կաննո։ Դրամ տալիս ամ մի ժամ կայնում այդ մարդը։ Ու 160,000 չի մուծում։ Ավտո նայ ամբողջ օրը կաննած է։ Ես ավտոնը կարվի մի հատ կտու գովի, խեկը գլուխը կգալ չի կայնի, չի ասում։ Հունվարի 1-ից Կարմիր գծերի տարեկան վճարը դարձել է 160,000 դրամ։ Հիշեցնենք, որ նախագծի նպատակը Երևանի կենտրոնը բերդնթափելն էր։ Արմլուր ԷՄ-ը հարցախույզ է անցկացրել Երևանի փողոցներում, հետաքրքրվելով քաղաքացիներից, բերնաթափվել է արդյոք մայրաքաղաքի կենտրոնը և պակասել են արդյոք խցանումները։ Բերնաթափվել է, խցանումները պակասել են։ Բայց վճարի հետ կապված բան չեմ կարաս։ Վերելուտը չէր է, ում մալ այս մի քանի օրը բան չէր ում, բայց ընթացքում կերևա որ, ոնց կլել է, չգիտեմ, հլը հիմի չէր է ում ատենց, սա գորզի չեն, սա չեն իչնում գորզի էլ է որ։ Ախպեր հելը ոչ մի բան հելը որ չկա հելը, չենք զգում, հելը թող տա օրերը բացվի հելը են վաղ նոր կերևա, պրոպկայա, պրոպկա չի։ Հիմա հելը որ սո։ Ոնց է եղնում, հելը որ նոր ա սկսել։ Մինչև վերև չկա։ Թեթև է, լավ է, դզվել է, այն առաջվան չի։ Խցանումները պակասել։ Չէ, պակասել են, ասում պալ, ճանապարհը լրի բաց է։ Չեն նույն մարդիկ կանգնած են, նույն ձևի կանգնած են։ Ուզում ես մի միլիոն սարքի այդ մարդը ստե ապրում, որ դե տանի մեքենան կանգնացնի։ Կենտրոնում բնակվող վարորդների համար պետք է արտոնություններ տրվի, որ մենք կարողանանք կանգնենք մեր մեքենաները։ Միայն այդ խնդիրն է, թե չէ մնացածում ես համաձայն եմ, որ մի քիչ թեթևանա կենտրոնը էլի փոքր։ Բայց զգում եք էս դեռ հələ որ չեմ զգում, բայց երևի թե կլինի էլի ինչ որ ցանկություն ունենք էլի զգալու։ Տրանսպորտով չեն գնում, մաման է տանում, հա զգում ենք մի քիչ։ Շատն է դասից դրա։ Ա դե մենք շուտ ենք առնելու, շուտ ենք գնում, դրա համար չէ, բայց հետո շատ է խցանում լինում, ես տեսնում եմ դպրոցում։ Հա, ես նկատել եմ, մոտավորապես գիտեք ինչ, ես նկատել եմ, որ մի 15-20% թեթևություն զգում եմ, որովհետև նախկինում եթե գայուզն այստեղ կանեի, ընդհանրապես տեղ չէի գտնի, հա, հույսս կորցրել էի, որ ստեղ կարող է ինչ-որ կանատեղ գտնեմ, բայց հիմա հենց ես աշխատում եմ Ալեք Մանեկյան 5-ում, Հանրային ռադիոյում, ու դիմացը լրիվ ազատ է, որովհետև ուսանողները արդեն կենտրոնում չեն գալիս կանում, այլ կանում են ուշտեղ։ Հիմա դե տաշկա երևի ասենք կամ կիսով չապեն կնում, ոչինչ, բայց ընդհանրապես կլինի, խցանում կլինի շուտով։ Կլե որ մարդիկ հլը տունը քնած են, հլը չեն էլ հելել գործի, թամամ, որ սենց ասեմ։ Խցանումները պակասրեմ, որովհետև դրա համար եմ ասում, բոլորը գործի դուրս չեն եկել, բոլորը հենց Կարմիր գծերի համար չեն իշնում։ Տուն գնալուց քիչ է, որ ավտով են գնում, բայց եթե գնում ենք, այո։ Խցանումները շատ քիչ, շատ քիչ է, բայց փոփոխվել կա։ Չէ, չէ։ Հայկ Ավանեսյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։